Ողջույն սիրելի մայրիկներ, ձեզ հետ է Արփինե Մինասյանը։ Այսօր ես ձեզ հետ կկիսվեմ երկու հրաշալի պրոդուկտներով։ Եվ որակով, եւ գնով։ Ինչ են սրանք իրենցից ներկայացնում։ Սրանք մի ընկերության լվացքի փոշիներ են, որոնք էկոլոգիապես մաքուր են, Zero Plus։ Այսինքն այստեղից հետևություն, որ դուք կարող եք այս լվացքի փոշիներով լվանալ ձեր բալիկների, ձեր նորածինների շորերը։ Որոնք են առավելությունները, եկեք հասկանանք։ Նախ, այս մեկ տուփ լվացքի փոշին, ասացի արդեն 0 պլյուս է։ 0 պլյուս է, էկոլոգիապես մաքուր, չի պարունակում ֆոսֆատներ ու պարաբեններ եւ ընդհանրապես առողջության համար վտանգավոր չէ։ Հիմա տեսնենք, տեսեք։ Մեկ տուփը հավասար է 3 կիլոգրամին, այսինքն այն 3 անգամ խտացված է։ Եվ դուք լվացք անում եք ընդամենը այսպիսի գթալիկով։ Մեկ գթալիկ լցնում եք մեկ լվացքին։ Ավտոմատ, կիսավտոմատ, ձեռքով, կապ չունի ընդհանրապես, սիրելի մայրիկներ, եթե ձեզ համար կարևոր է ձեր բալիկի առողջությունը, հատկապես նորածնի առողջությունը, ապա վստահեք ձեր երեխայի առողջությունը եւ հագուստների մաքրությունը Faberlic ընկերության էկոլոգիապես մաքուր լվացքի փոշիներին։ Ես իմ ապագա բալիկի առողջությունը վստահելու եմ հենց այս փոշիներին, որովհետև որակի եւ գնի առումով արդեն համոզվել եմ։ Տեսեք, սիրելի գործընկերներ, 1 մեծ լվացքի լցնում եք, ահա, այսպեսի ճաշի գթալով լվացքի խիտ փոշին։ Ասեմ, շատ անուշ հոտ ունի։ Եվ հասկանանք նաև, թե ինչ առավելություններ ունի այս լվացքի փոշին։ Այս կապույտ լվացքի փոշին ունիվերսալ է։ Տարբեր որակի, տարբեր ձևի, տարբեր գույների հագուստներ դուք կարող եք լվանալ։ Այնուհետև, շատ լավ հանում է կեղտաբծերը, շատ լավ հանում է տարբեր տեսակի կեղտոտություններ, ալերգիա չի առաջացնում։ Եվ 3.5 անգամ ինքը խնայող է։ Եվ ձեզ ասեմ, այս լվացքի փոշիները ավելի էժան են, քան խանութում ձեր գնած լվացքի փոշիները։ Տեսեք, երբ որ դուք խանութներից գնում եք փոշիներ, կապ չունի ինչ փոշիներ են, ես անուններ չեմ տալիս։ Դրանց մեջ կան շատ վտանգավոր նյութեր, ֆոսֆատներ, պարաբեններ, սուլֆատներ, որոնք վտանգում են ձեր առողջությունը, ձեր երեխայի առողջությունը, այսինքն անցնում են ձեր մաշկի մեջ, հագուստի միջոցով, այնուհետև անցնում են արյան մեջ եւ շատ-շատ հիվանդություններ են առաջացնում, հա? Եվ ես պահպանում եմ իմ առողջությունը հենց այս լվացքի փոշիներով, ու ինքը ավելի էժան է, քան խանութի լվացքի փոշին։ Քանի որ խանութի լվացքի փոշու մեջ ամեն ինչ կա, բացի մաքուր լվացող նյութից, բացի իսկական նյութից, որը որ պետք է լվանա հագուստը։ Ունիվերսալից խոսեցինք, կա գունավոր հագուստներին։ Սա եւս 3 կիլոգրամանոց տուփով լվացքի փոշի է, Էլի Faberlic ընկերությունից։ Չի տալիս ալերգիա, չի առաջացնում ալերգիա, չի պարունակում ֆոսֆատներ, հենց իր վրա նշված է, վառ գույնի հագուստները լվանալու համար է, որովհետև պահպանում է հագուստի գույները։ Տեսնենք էլ ինչ կարող ենք ասել։ Դարձյալ 3.5 անգամ խնայող է ինքը, 25-ից 30 լվացքի համար է։ Դարձյալ լցնում ենք մեկ գթալիկ։ Տարատեսակ կտորների համար է, տարատեսակ հագուստների համար է։ Անգամ այստեղ կա ամենաշատ կեղտոտության դեպքում, ինչքան կարող եք լցնել, ամենաքիչ կեղտոտության դեպքում, ինչքան կարող եք լցնել, որովհետև չափսերը կան։ Դե ինձ սիրելի մայրիկներ, հուսամ ձեզ օգտակար եղա։ Ես որպես ապագա մայրիկ պատրաստվում եմ իմ նորածնի հագուստները լվանալ հայս լվացքի փոշիներով եւ լինել անվտանգ ու պահպանել իմ երեխայի առողջությունը։ Առողջություն ձեզ։